տպավորված Աթինե Պոլինգնաթիրը վայրեջք կատարեց, մենք շատ մեծ տպավորություններով, մեծ ակնկալիքներով էինք արդեն, ու շատ ուրախ էինք, դեռ չենք գիտակցում մենք որտեղ ենք, ու մինչև վերջին օրն էլ դեռ մենք այդ օդում ճախրելով, այսպես ասած, երազանքների գրկում։ Ալավերդու համար 5 ավագ դպրոցի աշակերտներ նորեր առաջ են վերադարձել Ֆրանսիայից վար տպավորություններով նորից այդ երկրում լինելու, իրենց հայրենիքն էլ այդպիսին տեսնելու մեծ ցանկությամբ։ Ալավերդի դպրոցականներին հյուրընկալել էր Provence Alblazure ապշրջանը, առիթը ուսանողական գարուն արվեստների 22-րդ փառատոնն էր, որտեղ համար 5 ավագ դպրոցի աշակերտները ներկայացել են ազգային պարով։ Provence Alblazure ապշրջանն ու Լոռու մարզը տնտեսական, մշակութային ու կրթական ոլորտներում համագործակցում են արդեն 18 տարի։ Այս գործակցության շրջանակում են դեռևս 2008-ին ուսանողական գարուն փառատոնին մասնակցել Ալավերդու արհեստագործական ուսումնարանի սաները։ Այս տարի արդեն մասնակցության հրավեր է ստացել Ալավերդու համար 5 ավագ դպրոցը։ Դպրոցը նաև միակն է տարածաշրջանում, որտեղ արդեն 3 տարի է աշակերտներն ուսումնասիրում են երրորդ օտար լեզուն՝ ֆրանսերենը։ 49 երկրներից երիտասարդներ, դա քոլեջներ էին, լիցեներ, ավագ դպրոցներ, ինչ խոսք, որ մի հպարտություն ապրեցինք, մի աննկարագրելի, հիանալի բան ապրեցինք, որ ոչ թե Լոռու մարզ, այլ Հայաստան պիտի ներկայացնեինք, մտածում էի, թե ուղղակի այստեղ երևի թե մեր մասնակցությունը միայն կբերեինք, բացարձակ չէի պատկերացնի, որ երկրորդ տեղ կգրավենք։ Ազգային պարի բեմադրություն, ինչպես ասում են, արել է իր գործը, հենց հայկական պարն է տպավորել ու զարմացրել ժյուրին։ Լաուրա Մելիքսեթյանը կարծում է, որ ֆրանսիացիների կողմից հայկական մշակույթի հանդեպ ունեցած մեծ սերն ու հետաքրքրություններ նպաստել են իրենց հաղթանակին։ Համար 5 ավագ դպրոցի աշակերտներն էլ տպավորված են մասնակից երկրների ներկայացուցիչների պատրաստվածության մակարդակից։ Ամեն ինչ շատ լավ էր կազմակերպված, ամեն ինչ ճիշտ ժամանակով հաշված էր, ով երբ պետք է բեմ բարձանա, երբ պետք է հագուստը փոխի, ամեն ինչ հետ ամեն ինչ հաշվարկած էր, ու տեղ բոլոր փառատոնի հիմնականը տեղ սպորտային բարեր էին պարում, դա մեզ համար Հայաստանից գնացած շատ տպավորություն էր էլի։ Ուսանողական գարուն փառատոնից ունեցած տպավորություններից զատ Ալավերդի մասնակիցները նաև ֆրանսիական քաղաքակրթության ու մշակույթի վեհ ու անջնջելի պատկերացումներն են կիսում, խոսում ֆրանսիացիների չափազանց բարեհամբույր լինելու մասին։ Ֆրանսացիները նույնպես հաճելի տպավորություն փոխեցին, նրանց նույնիսկ բարևի մեջ սկսում էր բարեհամբույրություն, հասցրեցին նաև լինել Մոնակոում, շատ քաղաքակերտ ժողովուրդ էին ու քեզ շատ լավ էին վերաբերվում, դրանից դու չէիր կաշկանդվում, անգամ նրանց հետ զրուցելիս, ու շատ կցանկանեի, որ Հայաստանում էլ լիներ այդպիսի միջավայր։ Բարեհամբույր, հայերի նկատմամբ մեծ հարգանքով շատ էի լսել, հեռուստատեսությամբ նրանց մասին լսելը այլ է, լեզուն ուսումնասիրելը այլ է, բայց որ գնում ես և իսկապես տեսնում ես, թե 4 օրը նրանք ինչ ձևով են ձեզ ընդունում, իսկապես արժե այդ լեզուն ուսումնասիրել։ Տպավորությունները մեծ են նաև ղեկավարների կողմից արժանացած ուշադրությունից ու ընդունելությունից, ջերմտնելով խորհրդանշական նվերներ ու փոխադարձ շնորհակալություններ։ Մենք այս հավերժության նվերը ստացանք Պատրիկ Ալմանի կողմից, Նիսայի քաղաքապետի և մարզպետի, որոնք հույս հայտնեցին, որ մեր համագործակցությունը, մեր հարգանքը մեզ, մեր սերը Հայաստանի նկատմամբ խավերժ կլինի։ À 18 ans, j'ai quitté ma province, bien décidé à empoigner la vie. Le cœur léger et le bagage mince, j'étais certain de conquérir Paris. Chez le tailleur le plus chic, j'ai fait faire ce complet bleu qui était du dernier cri. Տաթևիկ Ջուրյան, Արմեն Հովսեփյան, Վահե Աղամյան, Լուրեր. Orchestration ont eu raison de mes économies. Je me voyais déjà